10 տարի շարունակ Ռոբերտ Քոչարյանը նախազգուշացում Տիկին Խամոյանին, խնդրում եմ գրանցեք, Տիկին Խամոյան 10 տարի շարունակ Ռոբերտ Քոչարյանը բացի առյուծ քշելուց ինչով էր զբաղված, որ չի լուծել Արցախյան հարցը։ Հարց համար 1. Ալիևին չգիտեմ ինչքանով էր տշում, ինչքանով ես եմ տեսել իրար հետ գար էին ուտում, եթե ձեր համար տշելն է տա, դա կարող եմ հասկանալ։ Պարոն Վարդևանյանն ասում է Քոչարյանը վատ երազ է Ալիևի համար, ես չեմ պատկերացնում, թե այդ ինչ վատ երազի մասին է խոսքը, երբ քո շնամի պետության նախագահ գալիս է քեզ մեղրի է խոստանում։ 10 տարի շարունակ սեփական պետությունը քայքայում ու խերում է կոռուպցիայի մեջ, ամենաքիչ ռազմական զինտեխնիկայի ձեռքբերումներն ա ունենում Հայաստանի բոլոր ղեկավարների շրջանում, Արցախը դուրս ա թողնում բանակցային գործընթացից։ Պարոն Ալեքսանյան, մի վարկյան լրություն, մի վարկյան լրություն։ Հարգելի գործընկերներ, ես օգտվելով կանոնակարգ օրենքի 52-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետից մեկ նիստում խոսափողից հանդես գալու իրավունքից զրկում եմ Տիկին Խամոյանին, դեռ այսքան։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Այսօր դուք խոսափող չունեք այլևս, խնդրեմ։ Այո։ Այո, մեկ նիստում չունեք։ Եթե ասեն շնորհակալեք, ընդհանրապես 7 օրով էլ կարող եմ զրկել։ Մի շնորհակալեք, խորհուրդ եմ տալիս շնորհակալ։ Խնդրեմ, պարոն Ալեքսանյան, ավարտեք ձեր ելույթը։ Ու էլ չեմ խոսում նրա մասին, որ այս նույն տարբերակը, որը այստեղից պարոն Վարդևանյանը գովում, ասում է, լավն էր էլի, դե երկու շրջանը, 5 շրջանը տալիս էին, խաղապահները կանգնում էին, հետո էլ դե մի բան կլներ։ Պարոն Վարդևանյան, ամբողջ ընդդիմադիր մամուլը այն մի քանի օր էի այն 5-րդ չարիքը, այն, չգիտեմ, հանրապետական փեսայական հատվածը մեդիայի, Արմեն Աշոտյանը անձամբ, ու այդպես շարունակ, կանգնել էին ոչ մի փուլային, ոնց է հնարավոր գնալ ինչ-որ մի փուլային տարբերակի քննարկման, դուք, ձեր բանախոսները, ձեր մեդիաները, պոստֆակտում, ամեն ինչը շատ հեշտ է ներկայացնելը, դե գնայիք, դե անեիք, իսկ ինչ վերաբերում է Տիկին Խամոյանի ասած սոցիալական անվտանգության ամենալավ տարիներին, իբր Ռոբերտ Քոչարյանի, ես կարծում եմ այն թոշակառուները, որ ամիսներ շարունակ իրենց 4000 դրամ թոշակը չստանալու համար ցույց էին անում Քոչարյանի նախագահականի դիմաց, ձերդ չեն համաձայն։ Հաջորդ ելույթ։ Շնորհակալություն, թույլ տվեք հարց ուղղել կառավարությանը։ Սկսեմ Արթուր Ղազինյանի, պատգամավոր Արթուր Ղազինյանի խոսքերի մեջբերմամբ։ Ասում է, հաշվի առել եք, որ կարող են սա աշխարհակահաղաղական մեծ նշանակություն ունի, հատկապես թուրքական աշխարհի համար։ Հաշվի առել եք, որ գուցե լինի ինչ-որ մի իրավիճակ, որ այլևս հնարավոր չլինի բանակցել, ճնշումը այդքան մեծ լինի, որ դուք պատրաստ չլինեք բանակցել, և պատրաստ եք արդյոք հրաժարական տալ և թույլ չտալ, որպեսի պատերազմ սկսի։ Տիկին Խամոյանն էլ իր հերթին ավելացնում է, ուրիշ թեմայով արդեն, ասում է, եթե մեր առաջնորդը լիներ, պատերազմ չէր լինի։ Ես այստեղ մի շատ հստակ հարց ունեմ, ինչ եք կարծում, որ երկրի շահերն են ներկայացնում պարոն Ղազինյանը և Տիկին Խամոյանը, եթե հայտարարում են, որ կարող է լինել աշխարհակահաղաղական ինչ-որ մի իրավիճակ, երբ իրենց բարերով ասած թուրքական աշխարհը կարող է չհարցակվել Հայաստանի վրա, պայմանավորված նրանով, թե ով է կամ ով չէ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Գրավոր։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ։ Շնորհակալ եմ պարոն Ալեքսանյան հարցի համար։ Կարծում եմ հենց ձեր մեջբերումը արդեն ինքը իր մասին խոսում է։ Որովհետև տեսեք, հարցեր կան, որոնք խաղարկվում են դրսից և ներսից, ես ակնհայտ է, և մենք դա բոլորս տեսնում ենք։ Հիմա ես չգիտեմ իրանցից, ես դրա համար եմ ասում, ես չգիտեմ այդ պրոցեսի մասնակիցների քանի տոկոսը գիտի ինքը ինչ է անում, և քանի տոկոս չգիտի, թե ինքը ինչ է անում, բայց այն, որ մենք պետք է շատ զգոն լինենք, և նաև չտրվենք սադրանքների, հետ էլ ակնհայտ է,
Եվ այո, տարածաշրջանի խաղաղությունը եւ կայունությունը, այդտեղ մի հատ նյուանս էլ կա։ Տարածաշրջանի խաղաղությունը եւ կայունությունը մեզ համար պետք է լինի նպատակ, որը որին հեշտ չի հասնել։ Եվ այնպես չի, որ մենք ասում ենք խաղաղության, խաղաղ զարգացման դարաշրջան ենք հայտարարում, այնպես չի, որ այսպես մի գործողությամբ այդ խաղաղ զարգացման դարաշրջանը պետք է ստեղծվի։ Մենք միասին այդ պատասխանատվությունը պիտի կրենք, եւ այո, նաեւ հանրության հետ պետք է գուցե այդ քննադատությունը ամենաօբյեկտիվնա, որ մենք հանրային կոմունիկացիայում գուցե այնքան ակտիվ չենք, ինչքան պետք է լինենք, բայց մյուս կողմից էլ, քանի որ իրավիճակը շատ զգայուն է, այդտեղ առաջին հերթին առաջնորդվում ենք չվնասելու սկզբունքով։ Արձագանք։ Շնորհակալություն, ես նաև առիթից օգտվելով տեղեկացնեմ, որ պարոն Մինասյանը, որ խոսում էր ինչ-որ գործի մասին, դա կապված է իմ ու պարոն Քոչյանի հայտարարությունների հետ, նմանատիպ։ Պարոն Արծվիկ Մինասյանը խնդրել էր, որպեսզի քնչականը կամ դատախազությունը ինչ-որ գործ սկսի մեր հայտարարությունների մասով, ես էլ առիթից օգտվելով կխնդրեմ գործով զբաղվող համապատասխան պետական պաշտոնյային պարոն Ղազինյանի եւ Տիկին Խամենի այսօրվա հայտարարությունները կցել գործին։ Շնորհակալություն։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում, ուղղակի ձեր հարցի հետ կապ չունի, տեսեք, արդեն երկար ժամանակ մենք խորհրդարանական հարցու պատասխանների ժամանակ բան ենք անում, այսպիսի մի ֆենոմենի հետ ենք առերեսվում, երբ որ նախորդ շրջանում անդիմությունը մի շարք թեզեր է զարգացնում, հետո երբ որ գալիս է հարցու պատասխանի ժամանակը, երբ որ կա կառավարություն այստեղ է եւ կա հնարավորություն ուղիղ այդ թեզերը դնել սեղանի վրա եւ այդ թեզերի 90%-ը ուղղակի չի հնչեցվում։ Հատուկ նպատակով, որովհետեւ իրենք էլ գիտեն, որ դրանք համապատասխան արձագանքը կլինի եւ իրենց այդ դավադրությունների մասին թեզերը կթուլանան։ Օրինակ ես այսօր սպասում էի, որ նախորդ երեք կարծեմ շատ մեծ աղմուկ էր, 2019 թվականի նոր առաջարկներ բանակցային ներկայացվել են, թե չեն ներկայացվել։ Ոչ մեկ չեք եկել, ելույթ են ունենում, ասում են, մենք գիտենք, բայց չեն հարցնում, տենց բան եղել է, թե տենց բան չի եղել։ Եվ այսպես շարունակ։ Եվ նաև այս է պատճառը, որովհետև այս քննարկումների ընթացքում չուզենալով էլ մենք այո ստիպված կլինենք մի շարք ավելի մանրամասն տեղեկություն բացել, որից ակնհայտ կլինի ընդդիմության պնդումների մերկապարանոց լինելը։ Մի բան է ընդդիմության պնդումներից ճշմարիտ, որ իհարկե շատ դժվար եւ զգայուն ժամանակներ են, բայց դա մենք ինքներս ենք հայտարարել եւ այս դժվար ժամանակներում մեզ պետք է շատ ամուր նյարդեր, հավասարակշռվածություն, որպեսզի մենք կարողանանք մեր երկիրը առաջնորդել, այո, դեպի խաղաղ զարգացման դարաշրջան։ Շնորհակալ եմ։